Երևանում Պուշկինի փողոցի աննկատ հատվածում քանդակագործ Արա Սարգսյանի տուն-թանգարանն է։ Թանգարանի նման շատերի համար աննկատ ու անհայտ են նաև մեծ քանդակագործի կյանքի կարևոր որոշ էջեր։ Հայաստանի եւ աշխարհի տարբեր թանգարաններում պահվող նրա գործերը, տարբեր քաղաքներում տեղադրված արձաններն անմահացրել են Արա Սարգսյանի անունը, բայց նրա ազգային ընդհատակյա գործունեության մասին խոսվեց միայն Հայաստանի անկախացումից հետո։ 1919-ին հայ հեղափոխական դաշնակցությունը որոշում է կատարածել հայերի կոտորածները ծրագրած եւ իրականացրած երիտթուրքական ղեկավարների նկատմամբ դատավճիռը։ Վեց լեզվի գերազանց տիրապետող Արա Սարգսյանը ներգրավում է Նեմեսիս գործողության մեջ, նպաստում եվրոպական երկրներում թաքնված թուրք ղեկավարների հայտնաբերմանը։ Նրանք նստել են մարդաշատ վայրերում, հայտնաբերել են այդ թուրքերին, որոնք կերպարանափոխված են եղել եւ թուրքեր են, գերմաներ են, իտալեր են Արա Սարգսյանը գերազանց իմանալով, եւ այդ են որ հայտնաբերել են, արդեն կանչել են Շիրակյանին եւ նա այդ գործողությունը արել է։ Վիեննայում սովորելու տարիներին Արա Սարգսյանը հենց այս նպատակով էր Գերմանիա գործողվում եւ ոչ թե թանգարաններ ուսումնասիրելու, ինչպես կարծում էին։ Նեմեսիս գործողության հետ կապված նամակներն ու գումարները գալիս էին նրա անձնական փոստին։ Վրիժարուներին փնտրելիս որևէ մեկը չէր մտածում երիտասարդ տաղանդավոր քանդակագործի մասին։ Եվրոպայում սովորելուց հետո Արա Սարգսյանը լուրջ երկընտրանքի առջև էր կանգնած՝ շարունակել ազատ ստեղծագործել ու ապրել արտերկրում, թե տեղափոխվել հայրենիք, խորհրդային Հայաստան։ Նա ընտրեց վերադարձի տարբերակը։ Իհարկե, մինչ այդ խնդրեց, որ դաշնակցությունը գործողության մասնակիցների ցուցակից հանի իր անունը, թաքցրեց նաև ակտիվ դաշնակցական եղբոր գոյությունը։ Խորհրդային Հայաստանում Արա Սարգսյանը հիմնում է Նկարիչների միությունը, Գեղարվեստաթատերական ինստիտուտը, որը ղեկավարում է մինչև Բրյուսելում համաշխարային էքսպոյին մասնակցելը։ 59 թվականին, որ նա գնացել է Բրյուսել, իր եղբոր եւ եղբոր կնոջ հետ հանդիպել են, եւ այդ հենց այդ իմանալով, իրան գալով Հայաստան, սկսեցին իրան հետապնդել։ Արա Սարգսյանը հայտնվում է իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Ցեղասպանությանը իր ժողովրդի տառապանքներին քանդակագործը շարունակում էր անդրադառնալ, դրանց ոչ թեմատիկ վերնագրեր տալով կամ քողարկելով այլ դետալներով։ Հայրենական պատերազմին նվիրված այս քանդակն իրականում ներկայացնում է Տիրամոր ողբը, բայց շեղելու համար Քրիստոսին քանդակել է երկարաճիտ կոշիկներով ու զենքը ձեռքին։ Քողարկված իմաստ ունի նաև նրա հայտնի Մայր Հայաստան արձանը Գյումրիում։ Մայր Հայաստանը մեր հայ Նեմեսիդնա, հին հունական աստվածային հատուցում եւ ռեժխնդրություն է։ Մայր Հայաստանը դրված է սահմանի վրա Թուրքիայի եւ Հայաստանի, եւ հետեւի կողմից իբրև հրեշ է։ Ես ինքս եմ գնացել Գյումրի եւ հետեւի կողմից տեսել եմ, որ իրոք նստած հրեշի նման։ 60-ական թվականներին Նեմեսիս գործողության մասնակիցները դուրս են գալիս ընթատակից։ Եվրոպայում եւ Ամերիկայում նրանց մասին խոսում են իբրև հերոսների։ Իսկ Արա Սարգսյանի մասին շարունակում են հիշատակել միայն անվան ԱՍ սկզբնատառերով։ Նույնիսկ ընտանիքը չգիտեր նրա գործունեության մասին, միայն որդուն էր հայտնել։ 1969 թվականին Արա Սարգսյանը կոտրում է ոտքն ու տեղափոխվում հիվանդանոց։ Այս ընթացքում Ամերիկայից Հայաստան է գալիս դաշնակահարուհի Լյուսի Իշխանյանն ու փոխանցում Արշալույս Շիրակյանի «Կտակներ նահատակներուն» հուշագրությունը Նեմեսիս օպերացիայի մասին։ Հավանաբար զգալով, որ իրականությունը շուտով կբացահայտվի, քանդակագործն անմիջապես գրում է իր կտակը, պահանջելով մահից հետո անպայման դիահերձել իրեն։ Մի քանի օր անց նա մահանում է։ Կտակը կատարում են, բայց ըստ հարազատների նրա մահվան իրական պատճառը մինչ օրս հայտնի չէ։ Լուսինե Ղարիբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։